երկրորդ պատերին է կատարում, հիմա գրոհում են Ուրարտու երկուսի ֆուտբոլիստները, փոխանցում կուգանային դրա պարակ, Գրիգորյան եւ 11 մետրանոց արված։ Թողի 3-րդ րոպեին Ուրարտու երկուսը շատ լավ հնարավորություն է ստանում խաղի արշիվը բացելու, թույլ է տալիս մրցավարը իրացնել 11 մետրանոցը, Գրիգորյան արված եւ գոլ, բացվում է խաղի արշիվը հանդիպման 4-րդ րոպեին, Ուրարտու երկուսը արագ գոլի շնորհիվ ցանկալի առավելություն է ստանում խաղի սկզբում։ Շատ կարևոր չգրված օրենք կա։ Վտանգավոր է Արություն Ստեփանյան եւ գոլ։ Հենց խոսքից վրա երբ նշեցի, որ Ուրարտու երկուսի ֆուտբոլիստները չեն իրացնում իրենց հնարավորությունները, Արություն Ստեփանյանը վերցրեց եւ գրավեց մրցակցի դարպասը, սա մեծ ֆուտբոլիստի 3-րդ շանսն էր